Կանուրիշ տաճարներ կան։ Իսկ քան դիշինար է, քանի անձ է աշխատել վերակառուցման գործընթացում։ Վերականգնման գործընթացում բուն շինարարական վերականգնողական գործընթացը իրականացվել է Horizon 95 շինարարական կազմակերպության կողմից, պարոն Գալստյանի գլխավորությամբ։ Ընթացքում որոշակի ենթակառուցվածքների հետ կապված, ասենք էլեկտրական ճեռուցման, հետո թորակման եւ այլ եւ այլ մասնագիտական հարցերի լուծման դեպքում ներգրավել են նաեւ այլ հարագից մասնագետներ։ Թանկեր։ Ինչը։ Վերանորոգման այդ ամբողջ գործը։ Ես ճիշտ ասած ընդհանուր գումարին չեմ տիրապետում, բայց կարծում եմ տեղին չի հարց։ Չարի շին աշխատանքների ժամանակ բացահայտումներ։ Այո, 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 այո։ Տեսեք, մի տեսեք, տեսեք, տեսեք։ Ներել փոխվեցին չէ ընթացքում։ Ինչի՞ ընկերություն։ Ոչ, ոչ, ոչ։ Տաճարի վրա չի փոխվել։ Ինչ սկզբան է օրիգինալսինգը սկսել է հետազոտությունից եւ մինչեւ առ այսօր էլ ներկա է եւ կատարում է։ Ուրեմն տեսեք այդ Թանգի Հուեժանի հարցը, ասեմ, որ մայրաթուրը քանի որ ինքն է ֆինանսավորել, աղբյուրները թողնենք մի կողմ ինչ աղբյուրներից, ընդհանրապես ոչ մի հարց լուծելու պարագայում, որը կախված է նյութի արժեքից, կանգ չի առել։ Այսինքն կարող ենք ասել, որ ընտրվել է մատչելի ամենալավագույն տարբերակները։ Հիմա արդյունքում ինչքան հաստատվի, ինչքան թանկ, ինչքան այժմ, դա կարծում եմ այդքան բավական ընդհանրապես կարևոր չի, քանի որ մայր տաճարը այսօր փառավոր տեսքով կանգնել է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։